Հարկերի հյուրեր եւ սիրելի հայրենագիցներ, բարի կալուս բոլորիդ։ Այսօր գլրանա Ուդրովիչ սնի իրավարար վճիրի 100-երորդ տարելիցը։ Հիշեցնեմ, որ 1920 թվականի հունվարի 19-ին Փարիզի վիաժողովի ժամանակ տաշնագից դերություներու քերակույն խորհրդի գոմե դեֆակտո, իսկ 1920 թվականի մայիսի 11-ին Սան Ռեմոյի կոնֆերանսի ժամանակ դեյուրե հայկական պետությունը Արևմտյան Հայաստանի սահմանին ճանաչվեցավ որպես անկախ եւ ինքնիշխան պետություն։ 1920 թվականի նոյեմբերի 22-ին Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրով որոշվեցավ հայ-թուրքական սահմանը։ Նույնիսկ 100 տարի ետք այս վճիրին ավելի քան երբևէ արդիական է, քանի որ այս վճիրը գահանտիսանա մերձավոր արևելքի մեջ խաղաղության հաստատման միակ գրավականը։ Այժմ կխնդրեմ մեկ րոպե լրությամբ հարկենք Արցախի մեջ զոհված մեր քաջերու հիշատակը։ Խոսքը կփոխանցեմ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Լեոնարդո Բասմաջյանին։ Բարևներ ամենուն։ Այսօր խումբը գնենք, որ պետք է խոսենք Լեոնիդ Ազգանյանի դեմքին և Ուդրո Ուիլսոնի։ Եվ Ուդրո Ուիլսոնի ուզում է ես սեզի եսել, որ աս նախագահ, որ մեկ ամիս քիչ ավելի Փարիզին մեջ էր, անոր երկիրը չի կնաց, Փարիզի մեջ եղավ, որ ստորագրեց Փարիզի խաղաղության ամաժողով։ Լա, ուրեմն, անե որ մեզի վեջ աս մարդը, անոնց որ սևրի բիդեստորակրել, անոր ամպոշտ երգիները, անոր ուզում են, որ Ուդրոս Ուիլսոն ընե մեր լավրոնտիերը, մեր սաղմանը։ Լավ, գխնդրեմ, ասպես դիկ պահմը գուզեի գորեսել, բայց մերսի, սեզիան։ Խոսքը կփոխանցեմ Վարուժան Անդոնյանին, Արևմտյան Հայաստանի խորհրդարանի պատգամավոր։ Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրից անցել է մոտ 100 տարի։ Եթե մենք մի հատ հետադարձ հայաց
դա արսենք է 100 տարվա ընթացքում տեսնենք որ այս տարածաշրջանը որտեղ որ պետք է գոյատևեր հայ ժողովուրդը արևմտյան հայաստանը միշտ պատերազմներ են եղել միշտ կռիվներ են եղել դա ինչի՞ց է ինչի մասն է խոսում որտեղ խաթարվել այդ տարածաշրջանի բնական վիճակը բնորանում ապրող ժողովներ այնտեղ չկան որպեսզի լինի հավասարակշռություն եթե մենք կարողանանք այդ իրավարար վճիռը որ իրավորեն դրված է մեզ օգտագործենք եւ կիրառենք ռեալ մեխանիզմներ եւ հասնենք դրա իրականացմանը այս մեր ամբողջ տարածաշրջանում կտիրի խաղաղություն բոլոր ժողովներն էլ համերաշ կաշկատեն կապրեն իրար հետ եթե մենք ուշադրություն դարձնենք մեր պատմության մեր հայ ժողովրդը բոլորը հետ խաղաղ ապրել է եւ ոչ մի կռիվներ չի եղել միայն մեր վրա են հարձակվել մենք ոչ մեկի հետ կռիվ չենք ունեցել ուրեմն պետք է մեր ամբողջ ներուժը ներդնենք որպեսզի կարողանանք իրականացնել մեր նպատակները հավասարակշռություն ստեղծենք տվյալ ռեգիոնում Եմ մենք էլ խաղ ապրանք մյուս ժողովրդների հետ։ Խոսքը կփոխանցեմ Ռուզաննա Խաչատրյանին, Արևմտյան Հայաստանի խորհրդարանի պատգամավոր։ Ես կարող եմ ասել այսօր, որ շատ դժվարին պայմաններում եմ կապրում, քանի որ ամբողջ երկրով մեկ եւ թե սուկը, եւ թե մեր զինվորների կորուստը այդքան մեծ չափով եւ տեղահանությունը, որ մարդիկ 30 տարի նորից ստեղծել են իրենց օջախները ապրել են այնտեղ եւ այսօր այդ օջախներից նորից լքվում են նորից նույն կարող եմ ասել նույն ցեղասպանությունը բայց օթային ճանապարհով ցավ են ապրում բոլորս արևմտյան հայաստանից այս 50 օրվա ընթացքում ես բազմաթիվ զանգեր եմ ստանում մեր ծպտյալ հայերից նրանք նույնպես անհանգստացած են այդ հարցով եւ Տիգրանակերտից Դիարբեքիրից որոշ մարդիկ ներքին ճանապարհով իհարկե դա էլի կարող եմ ասել գախնի քանի որ հեռուստատեսությամբ նկարահանվում են իրենք եկել են մասնակցել են Արցախի մեր պատերազմին շատ մեծ ձևով բայց դեռ հետ չեն վերադարձել իսկ քանի օրվա ընթացքում պետք է հետ վերադառնան նրանք էլ մեծ գործեր են կատարում Թուրքիայում կարող եմ ասել ի վնաս Թուրքիայի մեծ աշխատանքներ են կատարում մեզ օգնում են Եվ ես ուզում եմ մի ցանկություն, որպեսի մեր նիստերի ժամանակ, թեկուս հերոստական ուրջով մենք կապնվենք մեր ծրտյալ հայերի հետ, որովհետև իրենք էլ մասնակցեն մեր այստեղի նիստերին, որտեղ իմանան ճիշտ է շատ թե քիչ հայերեն գիտեն կամ չգիտեն, որտեղ բավականին շատ լավ մարդիկ են մասնակցեն այս ամենին։ Հիմա մենք պետք է մեր նիստերի ընթացքում մենք խոսենք անգամ մեր կառավարությունից պահանջենք մենք էլ մեր լուման ներդնենք մեր եկեղեցիները հնադարյան այս ամեն ինչը որովհետեւ մենք չթողնենք թուրք բորոյիններին որտեղ դա շատ ծանր բան է իրոք ես 50 օրվա ընթացքում հիվանդացել եմ շատ ծանր եմ տանում արդեն քիչ մնար սրտի ինֆարկտ ստանամ որտեղ ցավ եմ ապրում անավանդ երբ ես շրջել եմ ամբողջ արևմտյան հայաստանով Եվ Արցախով ես ամենը տեսնելով մեծ ցավ է յուրաքանչյուրիս համար։ Եվ մի խնդրանք ունեմ, որպեսզի մենք նույնպես մեր կառավարության հետ միասին համագործակցենք մեր կորսալ զինվորներին, որոնք անհետ են, որոնենք նույնպես, որովհետև մայրերը բոլորը սպասում են, քիչ թե շատ, եւ նաեւ Կարմիր Խաչի միջոցով մենք էլ մեր լուման ներդնենք։ Ես կուզենամ գոնե մեկ անգամ մեր արևմտյան Հայաստանի դրոշի ներքո, թեկուզ համախմբված կանգնեն կառավարության կողք, մենք մեր պահանջը ներկայացնենք իրենցից, որ մենք կանգ գոյություն ունենք, մենք էլ ենք պահանջում, որտեղ շատ շուտով մարտին արդեն հրանալու է մեր 100-ամյակը Նախճևանի, դա պետք է մենք նույնպես պահանջատեր եղել ենք եւ լինում ենք։ Եվ նույնպես մեր Ղարսի նահանգի մենք պետք է պայքարենք, այս պայքարը մի օրում չի լինում, հարգելի ժողովուրդ, մի օրով չի լինելու, մի անգամ չի լինելու։ Մենք բոլորս համախմբված մշտական Պարոն նախագահ, ձեր թույլատրությամբ մենք եղել ենք Արևմտյան Հայաստանում, միասին շրջել ենք եւ ձեր թույլատրությամբ, որպեսզի մեր դրոշի ներքո մենք մասնակցենք կառավարության շենքի մոտ, մենք մեր պահանջը ներկայացնենք, եթե դուք թույլ եք տալիս։ Ոևէ քայլ մեր գոմեն, պետք է պաշտոնական լինա։ Ուզեմ ասեմ, որ մինակ բորալով, պահանջելով չի բավարարի, ամեն ինչ պետք է գրավոր լինա, որպեսզի ատնամագը կառավարությունը ստանա եւ թիրքավորվի ատնամագի դիմաց։ Ասենք թե ցույցը, ովևէ ցույցը մինա կարող է օժանդակե օգնել ատնամագը անձմանը։ Հասկացաք, ամեն ինչ պետք է շատերը ասեմ ցեզի, որպես օրինակ եւ արի տվիկենզի։ Հայերու դեմ կատարված սեղասպանության ովևէ նամակ դուք դեսել եք, որ ողված Թուրքիա
atnamagı kbahanji tsigaspanutyan tsananjumu at besnamak chek desnelu inchu chek desnelu vorovedev ashkhari hayutyuna tsuitserov gertan orinak turkia turkio despanaduneru timats bas voch gravortsevov borarov goralov kbahanjen tsigaspanutyan tsananjum yerpek chegav vor bashtonabes timetsink orinak turkio nakhagayi vorpesi turkian betaganoren tsanachi hayeru dem katarvas tsigaspanutyun men kerink 2011-in namak khrgetsink nakhaga abdullah gulin vorpesi turkion tsanachi tsigaspanutyun men kerink bas entanrabes chika bes bashtonagan khail adora marimatsek մենք որպես ամագարկ բոլոր մեր քայլերը պետք է լան պաշտոնական շնորհակալություն տիրի այժմ խոսքը փոխանցեմ քնթաբեթ Սուրեն Շահումյանին արեմտյան Հայաստանի Հանրապետության պաշտպանության փոխնախարար երկիրը պատերազմի մեջ հա ես հաշվում եմ որ այդ պատերազմը չի ավարտվել ուրեմն մեր հիվանդագին տեղերից մեկը դեմագոգիան հա Մեր հիվանդագին տեղերից մեկը այն է, որ բոլորն ամեն ինչից հասկանում են։ Ուրեմն վիրուսոլոգ էինք, քաղաքագետ էինք, հիմա դարել ենք ռազմագետ, սմերչ են կրակում։ Ասելիքս նա է, որ եկեք թողնենք քաղաքական մասով թող զբաղվեն քաղաքագետները, ովքեր զբաղվում են քաղաքականությունով, այդ զինվորական առումով գործը տանք զինվորականներին։ Պահանջելուց ուրեմն մեզանից չեն պահանջել ձեզ հետ եմ ուզում զրուցել ուրեմն մեզանից չեմ պահանջել նստել պահանջել ուզում ենք Ղարաբաղը ու Ղարաբաղը մենք տվեցինք նրանց պահանջը եղավ զենքով եղավ բանակով դա պահանջ էր վերցրեցին դրեցին մեր առաջ պայման ուրեմն մեր կողմից ինչ որ մի բան պահանջելուց մենք պետքա ուժեղ լինենք ունենանք այդ ուժը ու պահանջենք, ոչ թե պահանջենք, վերցնենք։ Չունենալով բանակ, չունենալով հզորություն, չունենալով շատ բաներ կարող եմ ասել, նույնիսկ այս օրերին ապացուցեց, որ չունենք նաև առողջապահության համակարգ։ Ոչինչ չունենք ու պահանջում ենք։ Իմ ասելիքը նա է, եկեք մեր ուժը ուղղորդենք ռազմականորեն հզորանալու։ Երբ որ ռազմականորեն կհզորանանք, երբ որ կունենանք ռազմականորեն հզոր բանակ, ես կարող եմ նաև համեմատականս դնել մեր թշնամի, այսօր ապացուցված թշնամի Իսրայելի ջհուդների երկրի հետ, որ ամբողջ պետությունը կին ու տղամարդ ռազմականացված է, որ այսօր այնքան են մեզանից փոքր լինելով, քիչ լինելով, այսինքն քիչը չասեմ, կներեք սխալ էր, փոքր լինելով այսօր իրանք աշխարհի ռազմական տեխնիկայի վաճառող առաջատար երկրներից են։ Մենք ունենալով գիտական այդքան պոտենցիալ, որ ասում ենք միր տիեզերանավը որ կար, որ ինչ-որ մի հատված մենք ենք սարքել, բայց այսօր մենք չունենք ATS-ը, չունենք ATS-ին հակասող ոչ մի բան։ Ու դրանով ուզում ենք պատերազմ ենք 26 տարի անգործության մատնված երկրում, ուզում ենք պատերազմ ենք մեզանից ռուս մասնագետների ասած 12 անգամ հզոր բանակի դեմ։ Ուրեմն հետ դառնամ ինչից ուզում էի սկսեի։ Պարոն Աբրամյանի հետ մեր մտերմությունը, մեր ծանոթությունը Ֆրանսիայում եղել է հենց այս առումով, ինչը որ այսօր եղավ, որ ներկա Հայաստանի Հանրապետությունում մտածեցին մի խելացի բան անել, ստեղծել աշխարհազոր, որը պատերազմ եղավ, այդ ձևը չստեղծվեց այդ աշխարհազոր ազգի, ազգային ժողովով չանցավ։ Մենք հզոր ենք մեր սփյուռքով նաև։ Եկավ պատերազմի ժամանակ դիմեցինք թույլ տալ մեր հայրենակիցներին, ովքեր ունեն, շատեն ունեն մեկ քաղաքացիություն, որ գան մասնակցեն։ Մերժեցին, ասեցին, որ չենք կարող այլ երկրի քաղաքացիներին, նշանակություն չունի, թե ծագումով հայա, մաքուր հայա, թե ինչա, մերժեցին, որ չեն կարող թույլ տալ, որ գան մասնակցեն մեր պատերազմին։ Թուրքերը կասեն վարձկաններ են բերել,
Կոպիտ ասած թուրքը չկարողացավ 7, 8, 10 միլիոնը, որ ունենք դրսում, չկարողացավ մասնակցել մայր հայրենիքի պաշտպանությանը։ Ու եղավ արդյունքում այն, ինչ որ եղավ։ Դիմել ենք պաշտպանության նախարարություն, բանավոր պատասխանները դրական են, սպասում ենք հրամանին, որպեսզի ստեղծենք մեր բանակը, մեր հատուկ վաշտը, մեր կազմվածքը լինի թե կամավորականներից, թե հիմնական զինվորականներով, դա արդեն երրորդ տեխնիկական հարցերն են, ուզում եմ բոլորիս շնորհավորեմ, որ մենք դիմել ենք, որ մենք ունենալու ենք, ու ես համոզված եմ, որ ունենալու ենք մեր բանակը, մեր զորամիավորումը, որ շատ ժամանակ ոչ ոքու չբողոքենք, ունենանք մերը, անենք մեր գործը, թողենք իրա ժամանակին, ես նորից եմ ասում, շնորհավորում եմ բոլորիս, այսքան ավելի լավ կտոնենք այն ժամանակ, երբ որ ստորագրած կլինեն, որ ստեղծել ենք Արևմտյան Հայաստանի բանակը։ Եթե չունենանք, ես դրանով սկսեցի, այդ մտքով սկսեցի, չունենք բանակ, չունենք թուրքի ձեռքն ու ոտքը կտրելու այն հնարավորությունը, որ չանցնի մեր սահմանը, եկեք 5000 հատեր նամակ ուղարկենք, 5000 անգամ պահանջենք ու պահանջենք։ Նրանք ինչ արեցին։ Նրանք ինչ արեցին։ Եկան մտան տարածք, դրեցին իրենց պահանջները։ Քանի իրենց տարածք չէին մտել, օթից այդ իրենց պահանջները, հա պահանջում էին, 26 տարի պահանջում էին, բայց երբ մտան տարածք, արդեն դրեցին իրենց պայմանները։ Եկեք, ստեղծենք հզոր, հայրենիքը հզորա բանակով, համար առաջինը, իրա սահմանների պաշտպանությունով։ Այսքանը։ Հիմա դեղի ունենա բարգևադրման արարողություն։ Նախագահ Արմենակ Աբրահամյանը կբարգևատրի Արևմտյան Հայաստանի Հանրապետության սուր շքանշանով։ Պետք է իմանաք, որ մենք կուզենք պատկերավորել մասնավորապես Մանուկ Սահակյան, մենք երկու հոգի, մոտս երկու հոգի մահացել են, Մանուկ Սահակյանը և Սերժիկ Կարապետյանը և գուզեի ձեր դիմացը իրենց իմացեք այդ երկու շքանշանները փոխանցեմ, այսօր կամ վաղը տոսաֆում գերտամ, կփոխանցեմ դողաներուն, որպեսզի ընտանիքներուն ազնեն։ Այսօր կարևոր օր է բարոն Օվանես Կարապետյան։ Բարոն Օվանես Կարապետյան, բարև, առաջ եկեք այստեղ։ Դուք դիմեցիք Արևմտյան Հայաստանի քաղաքացություն և մեծ պատիվ է, որպես նախագահ, ձեզի փոխանցել ձեր սերտիֆիկատը և ձեր ուղղակի ձեր ID կարտը այստեղ։ Բարով եկաք Արևմտյան Հայաստան։ Այսօր Արցախի հերոս, ազատագրական բանակի հրամանատար Լեոնիդ Ասկալտյանի ծննդյան դարեթարցն է։ Ան այսօր գտարնար 78 տարեկան։ Այս հարիթով դիտենք հատվածը Լեոնիդ Ասկալտյանի ֆիլմեն։ Ես անտիբել եմ Երևանում բարոն Լեոնիդ Ասկալտյան 1991-ին և այստեղ ֆիզկուլտի ինստիտուտում հայ ճամպակը դասավանդեի և աբարանում բազա ունեի, ամեն օր գերտայի առավոտը շուտ գերտայի աբարան, որպեսի ժամը 6-ին դաղաները ոտքի տնեմ և սկսինք բարաբել, վերջը հիրիգունը գուկայի ֆիզկուլտի ինստիտուտում, որպեսի երեխեքները հավաքեմ և բարաբոքները առաջտանենք։ Բարոն Լեոնիդը եկավ, որ մը տեսավ մեր աշխատանքը, հետո նստեցինք, ասավ քեզի պետք ունիմ Արցախ։ Կացի Երևանի այրոպորտում, որ մը նստեցի վերտալոտին մեջ և դեղափոխեցի Արցախ և անդեղ պետք էի անտիբեմ բարոն Արկադի Կարապետյան և անտիբեցի բարոն Արկադի Դեր Տատևոսյան, ադրես եղավ և ավտոգայանում բարոն գեներալը, կոմանդոսը ինձ եսավ ծրագիր մը պատրաստե, որպես իմանանք ինչով գրնակը սպավեր, ծրագիրը պատրաստեցի, ներգայացնեցի, ամիջապես 50 հոգի դվավ ինձի և Շուշի կոզողության համար պատրաստեցի այդ 50 հոգու,
Օրը բարոն Լեոնիդ Ասկալյանը եկավ Վիլիսով, դեսավ ինձ վարաբունքներու ժամանակ, լսավ այս քեզի պետք ունի մարտագեր, լսի պայմանավորվեցեք կոմանդոսին հետ, դու կա մարտագեր։ Խոսեցան, համաձայնություն արավ, որպեսզի ես կամ մարտագեր աշխատելու, եւ այդպես մենք ստացեցինք ազատագրական բանակը։ Լորա Մարկուզեի այսօր կիսեմ ձեզի այդ ֆիլմը։ Այդ ֆիլմը Վլադիմիր Բալայանի դարետարսն էր, իր դուն էինք ընտանիքով եւ մեր մոդիկներով եւ մեր մոտ Լեոնիդ Նալգար։ Այդոր համար այդ ֆիլմը գպատկերացնեք, որ ունինք այդպես ֆիլմ, ասենք թե, շատ դա քրքիր է, որ այդպես իշադակ նյութերը ունենք եւ կգնանք ձեզի ներկայացնել։ Մարեմդյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը գանձրացնա Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրին։ Շատ մտածեցի, եթե պետք էր այսօր մեր գիտաժողովը ունենք կամ չունենք։ Այդ գիտաժողովը Ուիլսոնի իրավարար վճիրի 100-ամյակին հետ կապ ունի։ Եվ մենք մեր տարեկից մենք հնարավորություն չենք ունենալու նորեն այդ երկրորդ 100-ամյակ նշելու։ Եվ այդ պատճառով որոշեցի, որ նույնիսկ եթե մեր մեջ ըլլանք այդպես, ինչպես որ ենք, նշենք այդ 100-ամյակը, բացադրենք ինչ պատահեցավ, ինչպես պատահեցավ, որ ճիշտ հասկանանք մեր այսօրվան վիճակը,
ճիշտ հասկանանք ինչ կա բունի Wilson-ի իրավարար վճիրը եւ մեր այսօրվան վիճակը։ Պատերազմեն սկիզբը եսալ ներգա էի եւ այո մենք հիմա գիտենք ինչպես է մեր վիճակը Արցախին հետ կապված։ Պետք է հասկանանք մենք արևմտյան Հայաստանի կողմեն մենք բոլոր ճանաչումները ստացել ենք եւ դուք ալքիդեք եւ կգրնամ ապացուցեմ որ նույնիսկ մեր սահմանը բաշտոնաբես հաստատված է Թուրքիո արևմտյան Հայաստանի սահմանը մենք հիմա գխոսինք Արցախի մասին նույնիսկ նալ գխոսինք Արցախի անկախության մասին բայց իրականության Արցախը Հայաստանը մաս կգազմեր սկիզբեն ի վեր 1920-ից ի վեր Արցախը Հայաստան պետության մաս կգազմի ինչու մենք ստիպված ենք դեպի Արցախի անկախության միտքը գնալ եթե Արցախը իսկապես Հայաստանի 1920-ի Հայաստանի մաս կգազմի որովհետև գա քաղաքական խաղեր որովհետև գա անօրինական պայմանագիրներ եւ Արցախի վրա եւ Նախիջևանի վրա եւ Հայաստանի Հանրապետության վրա ածուտ գերս պայմանագիրները քաղաքական խաղերը մեր հայրենիքի վրա ադպես բերավ ադարջուկը որ մենք այսօր գտնվենք ասենք թե պատերազմին մեջ նորեն եւ անշուշտ մենք ինչպես որ դեսակ դեվանքները ադ պատերազմի տարածքը կգործովենք տարածքի արցախի կարգավիճակը ըստակ է իրականության արցախը 1920-ի հայաստանը պաշտպանված ցևով եւ իրաբանական նորեն Ամինչ ամեն ինչով Արցախը Հայաստանի մաս կգազմի։ Ինչու եթե Ադերբեջանը գսեր որ սա Ադերբեջանն է։ Ինչու այսօր Ադերբեջանը գլրե։ Ինչու Ադերբեջանի համար կփավարարե Արաֆային շրջանները Շուշին նալ կփավարարե։ Եթե Ադերբեջանի համար Արցախը Ադերբեջանի մաս կգազմի։ Սա քաղաքական խաղերն են, ոչ իրավանական տեսանկյունին, ոչ իրական ասենք թե մաս-մասով մեր տարածքները գուտեն։ Արևմտյան Հայաստանի մասը, Նախիջևանը, Ջավախքը, այսօր Արցախը։ Եվ Անորա մարգեսեմ մենք ազգուշը լանք մենք մեզի չի խապենք անգախացնել Արցախը եթե ինքը արդեն անգախ Հայաստանի մաս կգազմի սա ուրիշ քաղաքական խաղերն են ժամանակ գործովելու մեր ուժերը գործովելու համար Անորա դառնանք իրավարար վճիրի այդ վճիրը միջազգային օրեն Պետությունները աշխարհի պետությունները գողմեն ճանաչված սահմանն է աստատված Ուդրո Վիլսոնի 28-րդ նախագահի Ամերիկայի Միացյալ Նահանգներու 28-րդ նախագահի գողմեն Իմի ինչպես եղավ որ մենք ունենանք այդ սահմանը Դուք դվեք որ քիչ մը բացադրեմ ձեր Անդրադառնանք Երի Թուրքերու որոշումներու վրա որ որոշեցին գոդորել ոչիչացնել հայազգը արևմտյան Հայաստանի հայազգը Այդ որոշումները այստեղ դասադ ռամանակիրներն են դասադ գեդերն են որտեղ նշված են ինչպես պիտի գոդորեն ոչիչացնեն մեզի բաստը մեր մոտն է Ինչու մենք գվազենք ցեղասպանության ճանաչումի եդևը
Եթե մենք արդեն այդ բոլոր աստերը մեր մոտն են, իսկական աստերը։ Եթե կշարունակենք, կտեսնանք, որ դերությունները Մարավան, Ֆրանսիա, Գրան Բրիտանիա եւ Ռուսաստանը Հայաստանի տարածքում արդեն ճանաչեցին մայիսի 24-ը 1915-ի, որ կգադարվի նոր անցակորզությունները մարդկային եւ քաղաքագործության հայության անդեմ եւ քրված է այստեղ Հայաստան։ Չի քրված Անատոլիա կամ չեմ գիտեր ինչ ուրիշ ուրդերից անունները։ Ինչու՞ գսեմ ցեզի, որովհետև երբ փորձագետները արդասամանում նույն պաստաթուղթը կներգայացնեն, կջնջեն Հայաստան, կտնեն Անատոլիա եւ գսեն նայեցեք Անատոլիային մեջն է, ասենք թե Թուրքիո մեջն է, բայց Թուրքիան գապ չունի այստեղ։ Սա պետք է իմանաք դուք, ինչ խաղերը գնեն դուրսը, որպեսի գեղձեն մեր ամտանուր պատմությունը։ Եվ այդ Քարտեսը ճուրս գուտա ամիջապես որտեղ կատարվեցավ ցեղասպանություն։ Ինչու այդ քարտեսը ճուրս գուտամ ցեզի, որովհետև իրավարար վճիրը եւ այդ քարտեսը ուղագի կապ ունեն։ Եբ գսենք մենք, որ ճանաչվել է Արևմտյան Հայաստանի տարածքի վրա Հայաստանի անհրաբերությունը, ես գիտեմ ինչի մասին կխոսեմ։ Եվ կխոսեմ, որովհետև այդ արդյունքը, այդ պատասխանը, այդ հետևանքը եկավ ցեղասպանությունեն, որպեսի լուծում գտնեն այդ անցակորզությունին։ Ցեղասպանությունը, ինչպես որ կտեսնակ, կատարվեցավ ամբողջ Հարևմտյան Հայաստանի մեջ եւ Կիլիգիո, եւ դուք եք ողջ մնացիք, դուք ողջ մնացիք այդ ցեղասպանությունեն, կպատկերացնեք։ Նայեցեք ինչ կատարվեցավ Արցախը, նայեցեք ինչ կատարվեցավ Արևմտյան Հայաստանը, եւ մենք նորեն ողջ մնացինք։ Այդ ողջ մնալը ինչ կնշանակի։ Մենք ինչու կապրենք այսօր։ Լրելու համար, մեզի չի կազմակերպելու համար, մեզի ոտքի չի դնելու համար, ժամանակ գործովելու համար, մյուս մեր սերունդները նետելու համար, ինչպես որ անկազմակերպելու համար, ադոր համար մենք ողջ մնացինք։ Այդ 1916-ը դերությունները որոշեցին ստեղծել մեկ այդ պետությունը Արևմտյան Հայաստանի մեջ, Օսմանյան կայցության մեջ, եւ այդպես բաշխվեցին Օսմանյան կայցությունը։ Մանդատը տվին այստեղ ռուսական մասով Արևմտյան Հայաստանի, Կիլիգիո մասը մանդատը տվին ֆրանսասիներուն, այստեղ Անատոլիայի մասը մանդատը տվին իտալացիներուն, Իրաքի մասը տվին բրիտացիներուն։ Ինչ կուզեմ ասեմ, արդեն մտածված էր ինչպես պիտի բաշխվեին Օսմանյան կայցությունը։ Մենք չենք խոսիր այստեղ Ռուսաստանի կայցության մասին։ Ինչպես եղավ, որ այդ Հայաստանը, որ որոշված էր օս, դեղափոխել է այստեղ Ռուսաստանի կայցության մեջ, որտեղ հիմա ենք մենք։ Ինչպես եղավ։ Ադալ խաղը, այստեղ ալ խաղը։ Այս խաղը ինչ եղավ, երբ Ռուսաստանը իր զորքով եւ ընտանիքի բատալիոներով, գումարդակներով մտել են Արևմտյան Հայաստանը, մտել են մինչև Էրզինկա 1917-ին, եւ այստեղ առաջին զինատատարը ստորագրեցին առաջին պատերազմին։ Հետո Ռուսաստանը հետ քաշեց, հետ քաշելու ժամանակ ինչ հրավ Լենինը դեկրետ ստորագրել է, որտեղ կճանաչի Տաշկա Հայաստանի հայության ինքնավորոշման իրավունքները մինչև անկախություն։ Սա պետք է ըստակ լա ձեր մոտ, որովհետև այսօրվան ինչ կկատարվի եւ այդ ռուսական դեկրետը մեկը մյուսին հետ կապ ունի։ Եթե այսօր վաղը Թուրքական ձորքը գտնի Նախիջևան դեպի Զանգեզուրը, ես ամոզված եմ,
որ Ռուսաստանը այդ դեկրետը դուրս գանե։ Այդ դեկրետը Ռուսաստանի կողմեն քաղաքական եւ իրավաբանական քայլ է։ Իրավարար վճիրը արևմուտքի կողմեն քաղաքական եւ իրավաբանական քայլն է։ Հիմա երկու ուժերը այդպես որոշեցին, երկու ուժերը որոշեցին ըստյաձեր հայկական պետությունը, այդ պետք է մենք աշվի առնենք։ Ասենք մեկը մյուսին չի ագրեսի մեզի համար, մենք մեր թիվանագիտորեն մեկը մյուսին կհարգենք։ Նույնիսկ նայեցեք, այո, քեմալիստները, այո, Թիֆլիսի կուսակցությունը հայկական, եւ այո, հետո Լենինը եւ Ստալինը, բոլշևիկները որոշեցին անոնք Ռուսաստանի տարածքում ստեղծել մի փոքր այդպես Հայաստանը 10,000 քառակուսի կիլոմետրը, առանց Զանգեզուրը, Սևանի գեսը, Լորինալ չի գա։ Այո, որոշեցին, բայց անոնք անօրինական էին, անոնք գոյություն չունեին որպես պետություն, ոչ կեմալիստները գոյություն ունեին, ոչ նա կուսակցությունը Թիֆլիսի հայկական իսկապես գոյություն ուներ որպես պետության, եւ ոչ նա սովյետները, բոլշևիկները աստատված պետություն չունեին անժամանակ։ Այդօր համար այդ 10,000 քառակուսի մետրը ինչ է, սա թուրքական ծրագիր մնե ստեղծել մի Հայաստան, Հայաստանի անդրաբետության, արևմտյան Հայաստանի դուրս։ Աչողվեցավ, ես պամը չունեմ ասելու, իրեն ծրագիրը աչողվեցավ, գրավեցին արևմտյան Հայաստանը եւ ստեղծեցին այդ Հայաստանը, որ հիմա գտնվենք։ Վերջի վերջո ադալ պետք ունենք, չէ, ես պամը չունեմ ասելու, բայց ես կբացատրեմ պրոցեսը ինչպես եղավ։ Այդ Հայաստանը մենք չենք ուզում, այդ Հայաստանը, Բաթումի Հայաստանը մենք չենք ուզում, բայց հիմա Ադրբեջանը, Թուրքիան, եթե Թուրքիան կմտնե Զանգեզուր, այդ Հայաստանը ստեղծելու համար է։ Մենք չենք ուզում այդ Հայաստանը, եղավ։ Այդ Հայաստանը, որ հիմա ցույց կտամ, 1919-ին մինչև իրավարար վճիրը մեր իսկական ճանաչված Հայաստանը ադեր Կիլիգյան մինչև Արցախը, այդ Հայաստանը, որ ցույց կտամ ցեզի, Հաուտյան ամաժողովի ժամանակ ներկայացված Հայաստանն է, Բողոս Նուբարպաշայի կողմեն եւ Ավետիս Հարոնյանի կողմեն։ Այդ Հայաստանը գոյություն ունեցավ մինչև նոյեմբերի 22-ը։ Այո, որովհետև այդ Հայաստանը անսահման Հայաստանն է, եւ աշխարհ ասենթե ժեոգրաֆիկ ծեվով այդ Հայաստանն է, որ ներգացվեց։ Փետրվար 1920 պատրաստեցին Լոնդոնում Սևրի տաշնակիրը։ Սևրի տաշնակիրը, որ պատրաստ էր, արդեն ապրիլ 23-ին Ամերիկայի կողմեն դե ֆակտո այդ Հայաստանի անդրադեդությունը ճանաչումը ստացավ Ամերիկայի կողմեն, Ռուսաստանի կողմեն ճանաչումը ստացավ, Պարսակուն խորհրդի կողմեն ճանաչումը ստացավ, Ամերիկայի կողմեն ճանաչումը ստացավ։ Ինչ կուզենք ավելի, մի շարունակենք, կտեսնակ ինչ կան հետաքրքիր է։ Այստեղ ինչ պատահեցավ, Պարսակուն խորհուրդը թիմել է Ամերիկայի սենատը, որբեսի սենատը մանդատը դա, երկու մանդատ դա, մանդատը աստադի Վուդրո Վիլսոնի նախագահի, որբեսի ինքը գզե սահմանը, եւ երկրորդ մանդատը դա, որբեսի ամերիկական զորքերը դեղապոխեն արմենյան Հայաստանում սահմանը պաշտպանելու համար։ Սենատը նիետեսավ, չուզեց, բայց արդեն Վուդրո Վիլսոնը նախագահ, ինքը խոսքը դվել է եւ ինքը իրավունք ուներ իր խոսքը դալ սահմանը գծելու,
At երկու մանդատներու դիմաց մեկ հատ մանդատը մնաց սահման գծելու, մյուս մանդատը ընդեն հրաժարվեցին զորքը խրգել մեզի պաշտպանելու։ Այն ժամանակ գիտեք, որ պետությունը առաջարկել է զորք խրգել։ Դա քրքիր է Ռումանիա։ Ռումանիա պետությունը առաջարկել է 10,000 զինվոր խրգել Արեմենիան Հայաստանում մեր սահման պաշտպանելու համար։ Մայիս 11-ը ինչ կատարվեցավ։ Մայիս 11-ը Թուրքական պատվիրակությունը կանչեցին Սևրի տաշնակիր փոխանցելու, այս Սևրի տաշնակիր փոխանցելու ժամանակ ներկա էին հայկական պատվիրակություն։ Կնշանակե, որ դե յուրե արդեն ադորվանից ճանաչվեց Հայաստանի անդրաբերություն Արեմենիան Հայաստանի տարածքի վրա։ Դե յուրե։ Շաունագենք, նույն օրը դե յուրե Ամերիկա Միացյալ Նահանգները ճանաչեցին Հայաստանի անդրաբերություն։ Եվ այստեղ նշված է եւ անգլերեն եւ դարձյալ ֆրանսերեն նշված է, որ այդ ճանաչումը հետևանքն է ցեղասպանության, որ կատարվեցավ Հայաստանի տարածքի վրա։ Ուզեմ ասեմ, որ ադոր համար ուզեմ միշտ ձեր միտքի մեջ բայեք, որ ովևէ ճանաչում, որը ստացանք, կապված է ցեղասպանության հետ։ Եվ ցեղասպանությունը կատարվեցավ Արեմենիան Հայաստանում։ Մայիս 17-ը ինչ պատահեցավ, որ Պարսակուն խորհուրդը, որ թիմել է մանդատ, որպեսի սենատի մանդատ, որպեսի արդեն զորքը դեղափոխվի, սենատը դեմ դուրս եկավ մայիս 17-ին։ Եվ դեմ դուրս եկավ մայիս 17-ին այդ զինվորական մեկ հատ բարոն Արբորտի, որ գեներալ մայոր էր, եւ ինքը ուսումնասիրել է սահմանի վիճակը եւ ընդհանրապես զինվորական վիճակը եւ Արեմենիան Հայաստանի կողմեն եւ Արևելյան Հայաստանի կողմեն, եւ ինքը ներկայացնելով իր ռապորտը սենատը դեմ դուրս եկավ։ Ինչու համար ես ցեզի ցույց կտամ այդ նկարը, որովհետև այստեղ գրված է Թուրքիշ Արմենիա եւ գրված է Ռուսաստ Կովկազի Արմենիա։ Գուզեմ որ ճիշտ ասկնակ, որ Ամերիկայի համար եւ բոլորին համար գա երկու Հայաստան, գա Թուրքիշ Հայաստան, որ մոտավորապես այստեղ 1,700,000 բնակչություն ունի, եւ գա Կովկասի Հայաստան, որ 1,200 բնակչություն ունի, 1,200,000։ Պետք է միշտ իմանաք, որ այդ երկու Հայաստանը գոյություն ունեին։ Ինչու համար գսեմ ձեզի, որովհետև այստեղ շատ ուրիշ դպրոցներ կան, որ ուրիշ ձևով կներկայացնեն։ Մեր մասին ընդանրապես խոսքը չի գա Արեմենիան կամ Թուրքիշ Հայաստանի մասին, Արեմենիան Հայաստանի մասին, ամեն ինչ քաշում են Երևանի խնդիրների հետ կապված, բայց իրականության լրիվ տարբեր է։ Իմի մանդատը մերժել են, վերջնապես մերժել են մայիս 24-ը, 1920, բայց Ուդրո Վիլսոնը աստադել է, որ ինքը իր վրա կվերցնե։ Հիմա ինչու համար գսեմ ձեզի, որովհետև ունիսի 25-ը, երբ Թուրքիան պատվիրակությունը ստացել Սևրի տաշնակիրը, մեկ ամիս ունեցավ իրեն ագա ծրագիր ներկայացնելու։ Իր ագա ծրագիրի մեջ գիտեք ինչ կար նշված։ Նշված էր, որ այո, մենք պատրաստ ենք Հայաստանի անդրաբետությունը ճանաչել։ Լավ է, չէ՞։ Բայց գիտեք, որ Հայաստանի, անդրաբերություն, քիչ առաջ ցույց տվեց ձեզի Բաթումի Հայաստանը, այդ բզդիկ 10,000 քառակուսի կիլոմետրը։ Ինչու համար կարևոր է իրենց ագա ծրագիրը, որ ներկայացնեցին, որովհետև Պարսակուն խորհուրդը, պետությունները, 27 պետությունները շպրտեցին իրենց առաջարկը, ասելով, չէ, մենք Բաթումի վրա չենք երթար, մենք գերտանք այդ մեծ Հայաստանի վրա, այո, որ ցեզի ցուց տվի այդ մեծ քարտեզը
Կիլիգիայից մինչև Արցախ Ղարաբաղը։ Շատ կարևոր է, որովհետև իրավանական օրը դե ֆակտո ճանաչումը ստացանք, դե յուրե ճանաչումը ստացանք, հագա կոնտրա ռազմվեդկայի ներգայացված ձրակիրի դեմ դուրս եկանք, և ադիմաստով է, որ ուլիսի 22-ը բանը Սուլտանի խորուրդը ժողովրավ, ուլիսի 22-ը Սուլտան ժողովրավ, և այդ ժողովի ժամանակ ինչ որոշեցին թուրքերը, ավելի լավ է, որ բզդիկ Թուրքիա ունենանք իմա գույմա, որպես բեդություն ճանաչված, քան թե իբր մեծ Թուրքիա առանց ճանաչում։ Իմի ադոր համար, գուզեին, որ իմանակ, որ Սուլտանի որոշումը, ճանաչելով, որ պիտի ստորագրվի Սևրի պայմանագիրը, դաշնագիրը, շատ կարևոր է մեզի համար, որովհետև մինչև իմա գույմա ուրիշ գլուխ չի գա թուրքերու կողմեն, որ այդպես քայլը արավ, որոշելը պաշտոնապես ստորագրել Սևրի դաշնագիրը։ Օգոստոսի 10-ը, ինչպես որ գիտեք, բոլոր դերությունները, բոլոր պետությունները ստորագրեցին Սևրի դաշնագիրը, պետություներու ցուցակը այստեղ գա, նայեցեք, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, Բրիտանիայի մեջ, Բրիտանիան հայցությունն է, հայցության մեջ այստեղ ալ 6-ատ պետությունն է, կնշանակ է, որ 20-21 պետություններն են, որ ստորագրեցին Սևրի դաշնագիրը։ Հիմի ինչ կուզեի նշեմ այստեղ, կուզեմ նշեմ, որ ոտված 92-ը Սևրի դաշնագրին մեջ, պետք է իմանակ, որ Ադերբեջանին այդ սահմանը պետք է պայմանավորված լար, պետք է պայմանավորված, և այդ Մինսկի գրումպը, որ ստեղծեցին, ուղագի այդ ոտվածի իման վրա ստեղծեցին, որպեսի Մինսկի գրումպը, վերջի վերջո, եթե համաձայնություն չի կա Ադերբեջանին հետ, ինքը միջնորդը լա։ Ինչ որ կգադարվի այսօր, հիմնավորված է այդ գետի վրա։ Այստեղ ամիջապես, որ արդեն դերությունները որոշեցին և ստորագրեցին, Մուստաֆա Կեմալը, որ ինքը անցակորձ մեկոքի մնե, իր ջիհադիստներով անժամանակ սկսել են նորեն պատերազմը ընել Հայաստան դեմ։ Նույն ժամանակ, օգտեմբերի 18-ը, 1920, արդեն նախագահ Ուդրո Վիլսոնը հայտարարե, որ պիտի պատրաստվի և վերջանա իրավարար վճիրը։ Ինչ պատահեցավ նոյեմբերի 3-ը։ Ադալ ըդակրկիր է, ինչու համար, եթե գիշեք անցյալական, մենք ժողովրինք, գիտաժողովրինք Արցախի հետ կապված, չէ։ Մենք ըրինք ամսուն 5-ը կամ 6-ը, ամսուն 3 նոյեմբերի, մենք զանգ ստացանք Բրազիլիայի դեսպանատունի կողմեն, որ Երևանում են, և մեզի հարցը տվին այդ ժողովի թեման ինչ էր, մենք բացատրեցինք։ Նույն օրը, նոյեմբերի 3-ը, իրենց Facebook-ին մեջ դեղադրեցին այդ փաստաթուղթը։ Այդ փաստաթուղթը դեկրետ մնե, որտեղ Բրազիլիայի նախագահան նոյեմբերի 3-ը, 1920, կճանաչի պաշտոնապես Հայաստանի Հանրապետություն։ Սա շատ կարևոր է։ Իմացեք ինչու համար, որովհետև նույն ժամանակ մենք արդեն կգտնվինք այստեղ Սևրի դաշնագրից ստորագրությունից հետո, չէ, կնշանակ է, որ այդ դեկրետով ինքը կվավերացնե Սևրի դաշնագիրը։ Շատերը մինչև իմա գույմա ամեն դեղ գսեն Լոզանն է, որ Սևրի դեղը եղել է, Սևրը չի վավերացված, ցեզի խապեցին, 100 տարից ցեղասպանության ճանաչումով, Սևրը չի վավերացումով, 100 տարի ցեզի խապեցին,
Արևմտյան Հայաստանը ձեր ճանաչված պետությունն է եւ այդ փաստաթուղթը կհաստատի որ նույնիսկ Սևրի ստորագրությանեն հետո պետություններ կան որ ճանաչեցին մեր անկախությունը այդ ցեվով նոյեմբերի 22-2020 Ուդրո Ուիլսոնը հաստատել է այդ սահմանը որ գտեսնակ հիմա այդ սահմանը դեսեք բայց մենք գործովեցինք Kiligya masa. Yes, pambaçuni meselu. Men karten ziçetsin karte. Ayo, at sahman entunelov, men ziçetsin, men karten ziçetsin. Minçev hayrur dari evor men ziçen. Mer hayreni kirs, masere ziçen. İma inşa semsezi. Pais, aveli laver vor at sahman unenan, Կանտե անժամանակ ոչ մի բան։ Իմի ադոր համար մենք պաշտպանենք այդ սահմանը, ադոր համար ադամներով պաշտպանենք այդ սահմանը, ասենք թե մենք խնդիր չունենք աշխարհի դիմաց ներգայացնել մեր իրավունքները, նույնիսկ մագի դիմաց։ Ամեն դեպ մենք ներգայացնենք որ գա Արևմտյան Հայաստանի անդրաբետությունը Ադ անդրաբետությունը նույնիսկ եթե դարաշները չունի, ինքը ունի իր ամագարկը, ադ իր ավունքները պաշտպանելու համար։ Որովհետև ուրիշ ջար չունենք։ Եվ այո, ես կրնամ հաստատեմ այսօր, որ մեր հիմնական խնդիրը մեր զինված ուժերը ոտքի դնելն է։ Մեր հիմնական խնդիրը ոչ մի նա Արևմտյան Հայաստանի զինված ուժերը ոտքի դնելն է։ Գիտեք, երբ է սկսել այդ վիճակը, գիտեք Ոե բեմեգը գրնած ինժեսել այդ այսօրվան վիճակը որ հիմա գտնվենք երբ է սկսել երբ հիմա ասեմ ցեզի երբ երբ է սկսել են 1997-98-ը մեզի զինատապել երբ է սկսել են մեզի զինատապել մենք ազատամարտիկները մենք որ մեր հայրունը դվինք մեկ հատ բզդիկ մեկ հատ դասատ քարագուսի մետրը չունենք մենք Արցախում որ ասել սա մերն է մեկ հատ քարմը չունենք որ սա մերն է եւ մեր հայրունը թափեցինք վիրավորեցինք անդեր եւ այսօր մենք ասենք սա պիտի տանք ազերիներուն կելբաժաղը պիտի տանք ազերիներուն ադամը մերը չէ պիտի տանք ազերիներուն դվողները ինչ իրավունք ունին դալու ինչ իմամ վրա գուտան Գուդան, որովհետև մենք թուլացել ենք, որ մենք չկարողացանք մեր որակը պաշտպանել այն ժամանակ, որ մենք ադամեն ինչ ազատագրեցինք, ադամեն ինչ մենք ազատագրեցինք եւ մինչեւ հիմա գույմա չգրցանք մեր որակը պաշտպանել, ադոր համար օրտակորզելով մեր թուլությունները, մեր հայրենիքի մասերը գուդան, բայց իրավունք չունին դալ, իրենցը չէ Մեկ աստորակրությունով դվին շուշի Սա է Գիտեք ինչ է շուշի Շուշի ադդերն է որ առաջին մենք զորք պատրաստեցինք ազատագրելու երկրորդը անդեր է որ մենք շուշվա պոլկի սպեստազներու ռամանատար էինք ես Polki, ոչ բատալիոնի, ընտանուր Polki, եւ երրորդ, Շուշին անդեղ է, որ հայտարարեցինք Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի ըստեղծումը 2004-ին. Եթե Շուշի կարևոր չէ ստեղի իշխանություներուն համար, Շուշի կարևոր է մեզի համար, Շուշին Անտրանիկ Օզանյանը զորավոր գերազեր Շուշի մտնելու։ Մենք մտանք Շուշի։ Ատքան կարևոր չէ Շուշի, հա։ Չեմ հասկանում։ Իրապես չեմ հասկանում։ Բայց մեկ բան կասկնամ։ Ինչ որ կգադարվի հիմա, կգադարվի, որովհետև մենք թուլացել ենք։ Մեր մագարտակը թուլացավ։ Մեր կամավորները չի պատրաստված ինչպես որ կրնանք պատրաստել չի բարաբաց ինչպես որ կրնանք բարաբել
ad ուժը որ մենք մեր մեջ կային չի կարցան փոխանցել մեր ad ազատամարտիկներու ուժը որ մենք ունենք մեր մեջ ad հոգին որ մենք ունենք չի կարցան փոխանցել իրական դաշտում կարողացան փոխանցել ad հոգևորության մեջ ասենք թե բան էին մեր դոսները ուրախ էին գրի վերտալու ընտանիքով կերտային գրիվի դողան հայրիկը Բզդիկը ընտանիքով կերտային գրիվի, բայց պատրաստ չէին։ Իմացեք, բայց մենք գրնայինք պատրաստել, որովհետև մենք գիտենք իրենց պատրաստել։ Եվ պատրաստել եւ դիմանալ բոլոր պայմաններում դիմաց։ Ամենեն դժվար պայմաններում դիմաց մենք գրնանք, այդ գիտելիքները ունինք, որովհետև անցել ենք այդ ճանապարհով։ Հայ ազգը շատ ուժեղ է։ Դուք ուժեղ եք, իսկապես ուժեղ եք։ Այդ ուժը ես փորձեցի ձեր մեջ։ Այն ժամանակ մենք երեխեքներ ունեինք, այսօր էլ ունենք այդ երեխեքներ, որ անդարներում մնացին մի քանի շաբաթ, մեկ շաբաթ, երկու շաբաթ մնացին առանց ուտելով, առանց խմելով մնացին մարդունի շրջանում, անդարներում։ Մինագը նույնիսկ եթե կկանչենք իրենց հետ եկեք, չէին հետ գալ, վստահություն չունեին, որ կանչողը հայ է կամ ուրիշ բան է։ Անոնք որ ողջ են հիմա, կան որ մնացին անդարներում, սարերում եւ մեռան անտեղ։ Մեր երեխեքները 18-19 տարեկան։ Մենք պատասխանատվություն ունենք, որովհետև մենք պետք է իրենց ճիշտ ձևով պատրաստել։ Մենք կրնանք զոր բանակ ոտքի դնել։ Մենք բամը չունենք բահանջելու, այդ կուզեմ ասեմ ձեզի հարգերիներս։ Ինչ հումի պիտի բահանջենք, դվողն էլ չի գա։ Բայց մենք աշխատանքներ ունին կնելու, մեզի ոտքի տնելու, մեզի վերագայնելու։ Եվ եթե մենք մեզի կվերագայնենք, մեզի կուժեղացնենք, մենք գրնանք մենք մեր հայրենիքը պաշտպանել, մեր հայրենիքը պահել։ Այդպեսով, ինչպես հիմա կատարվեցավ 100 տարի առաջ, դեկտեմբերի 2-ը, մի խումբ կուսակցական գացին Ալեքսանդրոպոլ, պայմանագիրը ստորագրեցին Մուստաֆա Կեմալիս ներուն հետ, որտեղ կհանձնեն Հայաստանը եւ որտեղ կսեն Սև Ռիտաշնագիրը գոյություն չունի։ Այդպես, ինչպես որ գա հիմա, կուսակցական մի խումբ, անուն էլ չեմ ասել, պետք չէ, դեկտեմբերի 2-ը։ Ադոր համար այդ ժամանակեն ի վեր իբր թե Արևմտյան Հայաստանը գոյություն չունի։ Արևմտյան Հայաստանը գոյություն չունի այդ խմբակի համար, այդ կուսակցության համար, բայց Արևմտյան պետականորեն Արևմտյան Հայաստանը գոյություն ունի մեզի համար, որովհետև ճանաչված պետություն է։ Եվ ես այսօր կարողացա ձեզի ներկայացնել այդ բոլոր ամեն մեկ կարևոր փաստաթուղթերը, որ գաբացուցե մեր պետականությունը։ Վերջնաբերս, ինչ ունիմ ձեզ ներկայացնելու։ Պետք է իմանաք, որ իրավարար վճիրը ամիջապես չի ներկայացվեց անդրության, պետք է իմանաք, որ դեկտեմբերի 2-ը, երբ կացին ստորագրելու Ալեքսանդրոպոլի պայմանագիրը, չէին գիտեր, որ արդեն իրավարար վճիրը գոյություն ուներ։ Չէին գիտեր, որովհետև Ուիլսոնը նախագահ թաքուն պահեց մեկ ամիս այդ իրավարար վճիրը։ Հարգելիներ, այսօր ինչ վիճակին մեջ ենք և ինչ կա բունի իրավարար վճիրին հետ։ Մենք, հարգելիներս, մենք պահպանենք, մենք պաշտպանենք մեր ընդհանուր իրավունքները, աշխարհի դիմաց
մեր իրավունքները, մեր Հայաստանը ամբողջական է։ Մեր Հայաստանը ամբողջական է։ Մեր Հայաստանը չէ մի գոմ Նախիջևան, մի գոմ Արցախ, մի գոմ Արևմտյան Հայաստան, մի գոմ չեմ գիտեր ինչ, Գյումրի կամ Ալեքսանդրոպոլ, ինչ կուզեք։ Մենք հարգերիներս պաշտպանենք մեր ամբողջական պատետը, մեր ամբողջական իրավունքները այսօր աշխարհի դիմաց, որպեսզի աշխարհի պետությունները իշեն իրենց պատասխանատվությունները, անոնք ստորագրեցին, անոնք դվին, վերջի վերջո աստատեցին, որ սա հայկական է։ Հիմա ինչ կպատրաստվի, ինչ կպատրաստվի մեր դիմացը, թուրքական զորքերը կմտնեն, տերորիստական զորքերը կմտնեն Նախիջևան, այստեղ արդեն պիտի ինչ պիտի անեն, պիտի աստատեն մեկ հատ իսլամական պետությունը, Զանգելանի, Ֆիզուլի վրա։ Նայեցեք Պակիստանի հետ կապված սահմանը ինչպես հիմա մեծացավ, ինչ կա, պետք ունեին, այդ տարածքը պետք ունեին, ինչ մի բան պատրաստելու Պակիստանի դեմ, ինչ կսպասեն մեզի։ Մենք շատ վատ բաներ կարող են սպասել, որպես անվտանգության մարմին մենք միշտ պիտի վատ տեսանկյունները ներկայացնենք, որպեսզի մենք ամիջապես մեզի պատրաստենք, պաշտպանենք, կազմակերպենք, որպեսզի կարողանանք դիմանալ։ Լավ պայմանները պետք ունենք մենք, մինակ վատ, վատի վրա նայենք։ Վատը ինչ է, պատերազմը կպատրաստվի Պակիստանի դեմ, և անշուշտ այդ պատերազմը մեզի կքաշե, Հայաստանի Հանրապետություն, Արցախն էլ կքաշե, և Արևմտյան Հայաստանն էլ անպայման։ Մի առանձնացնեք Արևմտյան Հայաստանը այսօրվան վիճակին հետ կապված, մի առանձնացնեք։ Այդոր համար դուք ալ դիայակ եք, թուրքական զորքերը կհավաքվեն, կհավաքվեն թուրքական զորքերը, մենք ինչ կնենք հիմա, փորձում ենք ինչ, ինչ կկատարվի, նորեն մեկը մյուսին աթորը պետք է պաշտպանվի, գլսենք հիմա ցայներ կան ներքին պատերազմի մասին է խոսքը, ասեք թե չի պավե, մեր վիճակը չի պավե, որ մենք պետք է հիմա ներքին պատերազմի մասին մտածենք։ Այդոր համար գսեմ, մենք մեզի կազմակերպենք, մենք ոտքի տնենք, ինչ որ գրնանք ոտքի տնել, մենք սկսինք իրականացնել, ինչ որ գրնանք իրականացնել, ինչ որ պարոն Շահումյան, մեր կնդաբեր Շահումյանը ներկայացնեց, ինչ որ ներկայացնեց, օրինական քայլերն են, մենք անօրինական քայլեր չենք ընելու, մենք դիմում ենք, պաշտոնական պատասխանները կսպասենք, այդ պատասխաներու իման վրա մենք ալ պիտի քալենք, և ես կրնամ եմ ձեզի, որ ամեն բոլոր ջանքները պիտի թափենք, որպեսի վերագայնենք, վերա ուժեղացնենք մեր զինված ուժերը։ Շնորհակալություն ձեզի։